Շնորհավորում եմ տոնի կապակցությամբ։ Հիմա շտապում եք համերգին։ Հա, գնում ենք, քաղաք ենք դուրս եկել։ Աշխատում եք դուք։ Եվ գոհ եք, հա, բավարար գումար ստանում եք։ Չէ, ասի։ Չէ։ Չի հերիքում ծախսերի, հա, հավելյալ ծախսերի։ Չէ։ Աղջկաս հետ եմ այսօր մեր համար կրկնակի տոնա, որտեվ համ էլ իրա ծնունդն է։ Շնորհակալություն շատ։ Դուք բավարար գումար աշխատում եք, գոհ եք ձեր աշխատանքից։ Կուզեի ավելին աշխատեի, բայց գոհ եմ։ Երկրորդ աշխատանք եմ փնտրում։ Մայրապետ եմ հիվանդանոցում։ Ես գոհ եմ մեր անձնակազմից, բայց գոհ չեմ մեր աշխատավարձերից։ 130 հազար դրամով կլինի ապրել այս երկրում։ Այսինքն չի հերիքում հավելյալ ծախսերի համար էլ։ Հələ մի հատ խանութների գները որ մտնում եք, չհաշված վարկերը։ Ես միայնակ եմ, ու ես 130 հազար ինձ չի հերիքում։ Որտեվ թե դեղերը, թե ամեն ինչը սաղ թանկ է։ 130 հազար դրամով մեր իշխանությունը կապրի մի ժամ։ Ոչ։ Ճիշտն ասած, տան տնտեսուհի եմ, բայց չեմ բողոքում։ Շատ գոհ եմ թե երկրի վիճակից, թե կառավարությունից, թե ամեն ինչից։ Հիմա պատրաստվում եք գնալ համերգին։ Այո։ Եվ տեսնում եմ մենակ չեք։ Ամուսնուս և թոռնիկիս հետ։ Այո, աշխատում եմ, HR administration specialist եմ։ Շնորհավորում եմ բոլորիս տոնը։ Բավարար գումար աշխատում եք, գոհ եք ձեր աշխատանքից։ Գոհ եմ իմ աշխատանքից, այո։ Բավարար գումար վաստակում եմ։ Հաշվը պահեմ։ Բավարար գումար ստանում եք, գոհ եք։ Այո, միջին։ Հիմա շտապում եք համերգին, հա, Հանրապետության հրապարակ։ Բալիկիս հետ։ Թոշակառու եմ։ Գոհ եք ձեր թոշակից, բավարար գումար, այո։ Այո, շատ նորմալ։ Շքերթը շարժվելու է Հանրապետության հրապարակ, որտեղ տեղի է ունենալու համերգ։ Ելույթ կունենան Արամեն Պետրին, Սրբուկը և այլ արտիստներ։ Նախ շնորհավորում եմ տոնի կապակցությամբ։ Աշխատում եք դուք։ Ոչ։ Թոշակառու եք։ Այո։ Բավականացնում է ծախսերի, հավելյալ ծախսերի համար թոշակը ձեզ։ Հավելյալ։ Ոչ։ Գոհ չեք այսինքն։ Ոչ։ Տուրիզմի ոլորտում աշխատում։ Գոհ եք ձեր աշխատանքից և բավարար գումար ստանում եք։ Այո, աշխատանքը իմն է, աշխատանքը ինքս եմ ստեղծում։ Շատ իհարկե գոհ եմ և սիրում եմ շատ իմ աշխատանքը։ Հիմա մասնակցելու եք համերգին, հա, աշխատանքի չեք։ Եվ ես աշխատում եմ և վայելում եմ այսօրը։ Դե հասցնում ենք էլի, կամաց-կամաց հասցնում ենք։ Ինչ մասն։ Ես вообще երշիկի մասնագետ եմ։ Երշիկագործ եմ։